Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախ համարոտ։ Պաշտպանության նախարարն այցելել է Հանրապետության հարավային սահմանագոտի ուշադրության կենտրոնում, թիկունքային ապահովումն է եւ զորքերի մարտունակության ամրապնդումը։ Հանրապետության զորամասերում երթման հանդիսավոր արարողություններ են, ժամկետայինները ստանձնում են հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Բանակ-հասարակություն կապի ամրապնդումն ու խորացումը շնորհիվ հանրակրթական հաստատությունների ճանաչողական այցերին։ Սեր, որ հաղթեց պատերազմին, հայրենիքի նվիրյալ զինվոր Վրեժ Բադալյանի աննահանջ պայքարն ու անկոտրում կամքը լիարժեք կյանք վերադառնալու ճանապարհին։ Եվ հայրենիքի անմահ հերոսները, զինուժը պատմում է Արցախյան պատերազմի հերոսական դրվագների եւ անձնազոհ մարտիկների մասին։ Զինված ուժերը վերականգնելու, մարտունակությունը բարձրացնելու ուղղությամբ քայլերը շարունակվում են, իրականացվում են գերատեսչության կառուցվածքային, զորքերի վերազինման, ենթակառուցվածքների ապահովման մի շարք գործողություններ, որոնց արդյունքում զորամասերը մարտական դիրքերը կունենան լիարժեք հնարավորություն պետության անվտանգությունը երաշխավորելու համար։ Եվ այս նպատակով Պաշտպանության նախարարը սկսել է զորամիավորումներ, զորամասեր, առանձին տեղամասեր այցեր իրականացնել։ Առաջինը Հանրապետության հարավային շրջանն էր, որտեղ նախարար Պապիկյանը եղել է բոլոր զորամասերում, հետևել թիկունքային ապահովմանը մարտական հերթապահության ընթացքին։ Հայոց բանակի մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Պաշտպանության նախարարի երրորդ աշխատանքային այցը մեկնարկել էր փետրվարի 7-ին։ Այսի ընթացքում Սուրեն Պապիկյանը եղել է Հանրապետության հարավային ուղությամբ տեղակայված զորամասերում, հետևել ծառայության կազմակերպման և մարտավարամասնագիտական պատրաստության միջոցառումների ընթացքին։ Նախարար Պապիկյանը առանձնատուկ ուշադրություն է դարձրել զորամասերի սոցիալ-կենցաղային պայմաններին, ինչպես նաև զինծառայողների սննդի կազմակերպման խնդիրներին։ Սննդի մատակարար կազմակերպությունների ներկայացուցիչներն ու խորհրդարանները գերատեսչության ղեկավարին են ներկայացրել սննդակարգում ներառված ճաշատեսակները, աղցանները, մուրաբանների և մրգերի տեսականին։ Աշխատանքային շրջայցի ընթացքում Պաշտպանության նախարարը եղել է նաև Զանգեզուրի կայազորային հոսպիտալում։ Սուրեն Պապիկյանին ներկայացվել է անհրաժեշտ տեղուրեքով ապահովվածության, ժամանակակից բժշկական սարքավորումներով հագեցվածության մակարդակը։ Պաշտպանության նախարարը զրուցել է հոսպիտալում ապակին ողջ զինծառայողների հետ, առողջություն և շուտապույտ ապակինում մաղթել։ Հայոց բանակի մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Շրջայցի ընթացքում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հետևել է զորամասերում անցկացվող պարապմունքների ընթացքին, զրուցել ժամկետային զինծառայողների հետ, հետաքրքրվել ծառայության պայմաններով։ Զորամասերից մեկում նախարար Պապիկյանը արժեքավոր նվերով է պարգևատրել ծառայության ընթացքում աչքի ընկած պատերազմի մասնակից ավագ լեյտենանտ Արտուր Պետրոսյանին, շնորհավորել ծննդյան օրվա արդիվ։ Սուրեն Պապիկյանը եղել է նաև մարտական հենակետերում, որտեղ ծանոթացել է ընթացող ամրաշինական աշխատանքներին, կենցաղային պայմաններին և մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի բարեհոգեբանական վիճակին։ Երրորդ շրջայցի ընթացքում Պաշտպանության նախարարի ուշադրության կենտրոնում էր նաև նոր կառուցվող զորամասերի շինարարական աշխատանքների ընթացքը։ Տեղում հետևելով իրականացվող լայնամասշտաբ աշխատանքներին, Սուրեն Պապիկյանը կարևորել է, որ խստորեն պահպանվեն աշխատանքների որակական ամենաբարձր չափորոշիչներն ու դրանք ավարտելու համար սահմանված ժամկետները։ Նախարարը զորամիավորման հրամանատարական կազմին և ենթակա զորամասերի հրամանատարներին տվել է հանձնարարականներ և ցուցումներ աշխատանքային շրջայցի ընթացքում արձանագրված խնդիրները սեղմ ժամկետներում վերացնելու վերաբերյալ։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Զինված ուժերի համալրման մասշտաբային գործընթացն ավարտվել է։ Ձմեռային զորակոչի ընթացքում զինվորական ծառայության մեկնաստղաները հասցրել են սերտել բանակային այբուբենն ու պատրաստվել առաջին պատմական օրվան։ Խոսքը երթման արարողության մասին է։ Գրեթե բոլոր զորամասերում այս շաբաթ իրականացվել են հանդիսավոր միջոցառումներ, որոնց ընթացքում ծնողները հետևել են իրենց որդիների զինվորական ծառայությանն ու երթմանը հայրենիքին և հայկական բանակին։ Սա զինվորական վարպետության վկայությունը, երբ զինվորը փակ աչքերով տիրապետում է զենքին, նշանակում է պատրաստ է առաքելության։
Շարահրապարակի հակառակ անկյունում մեկ այլ վարժանք է՝ իսկ պատրաստության զենքով մարզանքի։ Այս ամենը տեսնելով կարելի է արձանագրել, ձորքը մարտունակ է ու պատրաստ ծառայության, նույնիսկ մարտական հերթապահության։ Ուշադրություն, նրանք նորակոչիկներ են, որ կարճատև դադարից հետո ներկայանում են հրամկազմին ծնողներին, հանդիսավոր երդումն է մեկնարկում։ Պատմական այս ակնթարթը զինվորի համար պատվաբեր, ծնողի դեպքում անմոռանալի ակնթարթ է։ Յուրաքանչյուրն արտասանում է այն պատասխանատվությունը, որը ստանում է։ Մեզոնքներս դեռ շատ լավ գոհ ենք մենք։ Բոլոր վերաբերմունքը շատ գոհ ենք։ Արդեն դու քեզ իսկականից զգում ես դու զինվոր և անկախ քեզանից ուզում ես սկսես ծառայել հայրենիքին ու քեզ լավ ես զգում զինվորի հագուստի մեջ, արդեն քեզ զինվոր ես պատկերացնում։ Եվ հենց այս պահից նրանք համարվում են հայրենիքի լիիրավ պաշտպաններ, այս պահից արդեն համարվում են այն զորատեսակը, որի կազմում պաշտպանելու են հայրենիքը։ Բոլոր զինվորներին մաղթում եմ իրանց բարի ու անփորձանք ծառայություն, մեր երկրին խաղաղություն, թող այդպես հպարտ, ժպիտով ուրախ ծառայեն մեր հայրենիքին։ Ես սպորտեմ որ զինվորի հայրը, սպորտեմ որ իմ երեխան ծառայում է Հայոց բանակում։ Մոտ 40 օր այսքան ժամանակում հասցրել են ադապտացվել զինվորական ժամանակացույցին, վերկացի, հանգստի և դասընթացի ժամերի ինտենսիվ մարզումների կարգացուցակին։ Մեր ընկած եղբայրները, ընկերները, գերեզմանները մենք պետք է պահենք նրանց գործը շարունակելով։ Յուրաքանչյուր տղամարդ պարտավոր է ծառայել իր հայրենիքին, իր պարտ կտալ հայրենիքի համար և ողջ առողջ հասնել ընտանիքին։ Զորամասի առավելությունն է, որ անմիջական հրամանատարներն ու զորամասի առաջին դեմքը պատերազմի ակտիվ մասնակիցներից են։ Գնդապետ Պողոսյանը հենց պատերազմն է հիշեցնում տղաներին, պետք է հասնել առավելագույն պատրաստության, հզորության, որպեսզի խաղաղությունը լիարժեք լինի։ Այսօր մեր երբանալությունը հիմքն է նրա, որ շարունակվելու է մեր զոհված տղեկի գործը։ Իրենց ուժով, իրենց գիտելիքներով, իրենց ոգով և իրաց պատրաստությամբ։ Հանրապետության մեկ այլ ուղությամբ մեկ այլ զորախումբ է շարված։ Այս տղաները նույնպես զինվորագրվում են արդեն պաշտոնական կարգով, զինվորական երդումով։ Շատ հեշտ եմ հարմարվել, դժվարություն չկա, եթե լինել տղայի համար էլի դժվարություն անեշի, զինվորի համար։ Նրանք փոխարինելու են զորացրվող տղաներին և ստանձնելու են պատասխանատու սահմանագոտու պաշտպանությունը։ Հասնել հասնել հանրապետության զինված ուժը հանդիսավոր կերպով երդվում են։ Հրամանատարները շատ լավ են դիմավորել, ընկերասեր, շատ ընկերասեր։ Այս զորակազմի հրամանատարը նույնպես պատերազմի առաջամարտիկներից են, պայքարել է հայրենիքին համար մղվող մարտերում և այժմ շարունակում է իր պատասխանատու գործը։ Գնդապետ Ամիրխանյանի ուղերձն ու նպատակն է պատրաստել արժանի զինվորներ ու ապահովել իր ենթակայության տեղամասերի հուսալի պաշտպանությունը։ Վաշխված են նստորաբաժանումների ըստ մասնագիտությունների, ունենք համալրված բավականին վարժ սպաներով, որոնք նաև պատերազմի փորձով են անցած և իրանց փորձն ու հմտությունը փոխանցելու են մեր նորակոչիկներին, դառնալու են համոզված եմ արեստավարժ մասնագետներ, մեր այսօրվա նորակոչիկները։ Երթման հանդիսավոր արարողությունն ավարտվում է հանդիսավոր երթով, շարային առաջին վստահ քայլերով։ Քիչ անց կարճատև հանդիպումն է ծնողների հետ ու վերադարձն արդեն հիմնական ծառայության, ըստ զորատեսակների ու ըստ ստորաբաժանումների։ Առջևում երկամյա նվիրական ծառայությունն է։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համառոտ և մեկ տեսաշարով։ Փետրվարի 10-ի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, շրջել է ռազմական բուհի տարածքում, ծանոթացել մասնագիտական լսարանների ուսումնատեխնիկական միջոցներով հագեցվածությանը, զորանոցային և ճաշարանային պայմաններին։ Հրամանատարաշտաբային ֆակուլտետում Սուրեն Պապիկյանը հանդիպել է ուսումնառությունը շարունակող ավակ սպայակազմին, լսել ռազմական կրթության հիմնախնդիրների վերաբերյալ նրանց պատկերացումներն ու առաջարկները, պատասխանել նրանց հարցերին։ Նախարարը համոզմունք է հայտնել, որ 44-օրյա պատերազմից հետո արվող համալիր վերլուծությունների հիման վրա պետք է էապես վերանայվեն վերաբերմունքն ու մոտեցումները ռազմական կրթության հանդեպ, և որ այս ոլորտում նույնպես լրջագույն բարեփոխումներ են սպասվում։ Այդի ավարտին նահարգանքի տուրք է մատուցել մարտական գործողությունների ընթացքում զոհված համալսարանականների հիշատակին։
Փետրվարի 11-ին Սուրեն Պապիկյանն այցելել է զինված ուժերի խաղաղապահ բրիգադ, որտեղ նրան են ներկայացվել բրիգադի գործառույթները, զինծառայողների ուսումնական գործընթացի կազմակերպման և մարտավարամասնագիտական պատրաստության միջոցառումների ընթացքը։ Նախարարը ցանոթացել է զորամասի սոցիալ-կենցաղային պայմաններին և զինծառայողների սննդի կազմակերպման խնդիրներին։ Խաղաղապահ բրիգադի հրամկազմի հետ հանդիպման ընթացքում նախարարն առանձնահատուկ կարևորել է զինծառայողների գիտելիքների և օտարալեզուների իմացության մակարդակի բարձրացումը։ Այնուհետև նախարարն այցելել է ԶԱՌ ուսումնական կենտրոն, տեղում հետևել նոր կառուցվող զորանոցի և ճաշարանի շինարարության ընթացքին։ Սուրեն Պապիկյանը զորամասի հրամկազմին հանձնարարականներ է տվել արձանագրված խնդիրները սեղմ ժամկետներում վերացնելու վերաբերյալ։ Այցի ավարտին պաշտպանական գերատեսչության ղեկավարը հարգանքի տուրք է մատուցել մարտական գործողությունների ընթացքում զոհված խաղաղապահների հիշատակին։ Զինված ուժերի 2022 թվականի ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն կայացել է զորամիավորումների, զորամասերի և ռազմաուսումնական հաստատությունների սպա իրավաբանների մասնագիտական հավաք։ Հրավիրված էին նաև զինդատախազության, ռազմական ոստիկանության, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, փաստաբանների պալատի, պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի և պաշտպանության նախարարությանը կից հասարակական խորհրդի ներկայացուցիչներ։ Իրավաբանական վարչության կազմակերպած մասնագիտական հավաքի ընթացքում առանձնահատուկ ուշադրության են արժանացել զինված ուժերում իրավական ուսուցման, իրավակարգի ապահովման և օրինականության ամրապնդման ուղղված միջոցառումների կազմակերպման, զինծառայողների իրավագիտակցության բարձրացման հետ կապված հարցերը։ Հավաքի մասնակիցներն այցելել են Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակին։ 44-օրյա հերոսապատում տեղի է ունեցել Արցախյան վերջին պատերազմում անմահացած հերոսների սխրանքներին նվիրված հերթական գրքի շնորհանդեսը։ Փաստագրական երկի հեղինակը զինծառայող Ոսկեհատ Մելքումյանն է, որի եղբոր կապիտան Սերգեյ Մելքումյանի հետ մարտական գործողությունների առաջին օրից եղել է ռազմաճակատում և վավերագրել ու լուսանկարել ամենաթեժ բնագծերում ընթացող ինտենսիվ մարտերը։ Միջոցառման ընթացքում գրքի հեղինակն ի դեմս պատերազմում անմահացած եղբոր հպարտությամբ է պատմել այն սխրանքների մասին, որոնք գործել են մերօրյա հերոսները ոսկե տառերով գրելով իրենց անունները մեր պատմության էջերում։ Բանակային կյանքը տեսանելի ու ճանաչելի դարձնելու և հատկապես դպրոցը հասակ տղաներին զինվորական գործը ներկայացնելու նպատակով աշակերտները երբեմն այցելում են զորամասեր։ Ավելին, հանրապետության բոլոր դպրոցները կցված են մոտակա զորամասերին համագործակցությունն առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Օրեր առաջ Երևանի դպրոցներից մեկի սաներն ուղևորվել են մարտական հերթապահություն իրականացնող զորամաս և հանդիպել սպայական կազմին զինվորներին։ Որքանով էր այցը կարևոր և հիշարժան հենց դեռահասների համար, ներկայացնում է Հովհաննես Պարաշյանը։ Դասը սկսվում է զինվորական շարքով, կարգով ու ողջույնով։ Հայրենասիրական ու բանակային թեմաներով պաստառներ, Փառքի սրահ, ուսուցողական խորհուրդներ և այս ամենը մեկ կարևոր նպատակով. Դեռ վաղ տարիքից պետք է ամուր հիմքերի վրա դնել հայրենիքի ապագա պաշտպանների կրթությունն ու ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Մենք դպրոցական տարիքից ձեռք ենք բերում գիտելիքներ, որոնք շատ պետք են բանակ գնալու համար, և շատ կարևոր է, որ մեզ այս յուրաքանչյուրս քարգիտակցենք այդ նախնական զինվորական պատրաստության առարկայի կարևորությունը և լավ սովորենք։ Այստեղ յուրաքանչյուրն ունի հայրենասիրության և հայրենիքին ծառայելու իր ապագայի տեսլականն ու բանաձևը, սակայն անկախ սեռից ու մասնագիտական կողմնորոշումից, բոլորի տեսակետն ու վերաբերմունքը նույնն է ռազմական գիտելիքներ սերտելու հարցում։ Մենք բոլորս էլ ապագա զինվորներ ենք և մեր պարտքն է լավ սովորել է և մեր անմահ զինվորների մի պատիվը բարձր պահենք։ Ես դպրոցում շատ լավ եմ սովորում և ցանկանում եմ, որպեսզի օգտակար լինեմ իմ հայրենիքին։ Դե զարկեք, զարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք Փառքին պսակին, դե զարկեք, զարկեք, մինչև շունչ վերջին։ Ես իմ հայրենիքը անսահման եմ սիրում, շատ եմ սիրում, ու ես հասկացել եմ, որ ավելի շատ հայրենասիրությունս կարողանում եմ արտահայտել երգովս, որովհետև երբ որ ես երգում եմ, իմ ձայնի մեջ, իմ խոսքերի մեջ ես իմ ամբողջ հայրենասիրությունն եմ դնում ու կարողանում եմ մատուցեմ։ Այն, որ աղջիկները տղաներից ոչ պակաս սիրում են զինվորական գործն ու այն նախընտրում որպես հիմնական մասնագիտություն, վաղուց օրինաչափ է ու ոչ բացառիկ երևույթ նաև այս դպրոցում։ Զենք քանդել հավաքելու հմտություններով Լիանան դասարանում առաջատարներից է։ Ո՞վ
որպես զինվորական ծառայող ինձ պատկերացնում եմ, պատկերացրել եմ, պատրաստվում եմ, ցանկություն եմ ունեմ, կարևորում եմ ՆԶՊ առարկան, չեմ պատկերացնում դասացուցակը առանց ՆԶՊ-ի, որովհետև այս առարկան ավելի շատ հայրենասիրություն է տալիս։ Հերթական դասաժամն ավարտված է, հաջորդն իր բովանդակությամբ տարբեր ող է լինելու, աշակերտական և ուսուցչական կազմով սահմանային զորամասեն այցելելու։ Չնայած տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպում դպրոցում, բայց նմանատիպը, որ երեխաները և ծնողները և ուսուցիչները միասին գնան զորամաս, առաջինն է։ Ինչ ենք մենք ուզում տեսնենք։ Ուզում ենք տեսնենք մեր բանակը, մեր զինվորին։ Մենք ասենք, որ մենք իրենց շատ ենք սիրում պարզապես։ Ասենք, որ մենք գիտենք, որ իրենք ուժեղ են և մենք ուզում ենք իրենց այդ ուժը տեսնել և ասել, որ նաև իրենք ուժեղ են մեզանով, այսօրվա աշակերտով, որը որ վաղվա, ինչու ոչ, զինվորն է։ Մենք հիմա պատրաստվում ենք գնանք մեր զինվորների մոտ և մենք շատ ոգևորված ենք։ Ամեն ինչ պատրաստ է սահմանված օրը և ժամին, բոլորը հավաքվել են դպրոցի բակում։ Շուտով հանդիպելու են հայրենիքը պաշտպանող զինվորներին, իրենց երախտիկի խոսքը հայտնելու և տղաներին գրքեր ու խորհրդանշական նվերներ հանձնելու։ Առաջին կանգառը զորանոցում է, հրամանատարական կազմը աշակերտներին է ներկայացնում զինվորների կենցաղն ու առօրյան, պատասխանում նրանց հետաքրքրող հարցերին։ Շատ հետաքրքիր էր ինձ համար, այցելեցինք ճաշարան, տեսանք, թե ինչպես են մեր զինվորները սնվում, այցելեցինք նրանց ննջասենյակներ, ծանոթացանք մի խոսքով իրենց առօրյային։ Օրվա տպավորություններն ու ակնթարթներն էլ ամբողջացվում են զորամասի ակումբում, դպրոցականների պատրաստած ելույթներով, ազգագրական հայրենասիրական երգով, պարով, ասմունքով։ Նման այցերը զինվորների հետ շատ եմ կարևորում։ Զորամասում մենք պատրաստել էինք փոքր համերգային ծրագիր, որտեղ մեր դպրոցի շնորհալի երեխաները ամեն մեկը ցույց տվեց իրենց տաղանդը և երգեցինք և պարեցինք։ Հայրենասիրական այս տրամադրությամբ ու տպավորություններով էլ կմեկնարկեն նախնական զինվորական պատրաստության հաջորդ դասաժամերը, որոնց մի կարևոր բաղադրիչն էլ կլինի նմանօրինակ ճանաչողական այցերի շարունակությունը, բանակ դպրոց կապն ամրապնդելու և աշակերտների հայրենասիրական ընկալումներն ավելի պատկերավոր և ամբողջական դարձնելու համար։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը Վրեժ Բադալյանն է, 20-ամյա երիտասարդն Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից է, Մատաղիսի թեժ մարտերի ընթացքում լուրջ վիրավորում ստանալուց հետո նա չի նահանջում, այլ նետվում զինակից ընկերներին օգնության։ Վրեժը պայքարի օրինակ է բոլորիս համար, ամենադաժան փորձություններից հետո նա ոչ միայն ոտքի կանգնեց, այլև պայքարեց իր երջանկության ու կյանքի համար։ Իսկ դրա համար ամենազորեղ ու առաջ մղող ուժը սերն էր, որ երկրորդ կյանք պարգևեց հայրենիքի նվիրյալ զինվորին։ Գնացել եմ ծառայության 2019 թվականին, հուլիսի 19-ին։ Ծառայությունը շատ հաճելի էր, ես սիրում էի ծառայությունը ու նվիրված ծառայում էի։ Նվիրում ու հայրենիքի հանդեպ պարտքի հատուցում, այս անբեկանելի սկզբունքով էր առաջնորդվում Վրեժ Բադալյանն իր ծառայության ողջ ընթացքում։ Վրեժը դեռ դպրոցական տարիներից ցանկանում էր հայրենիքի ամենաթեժ բնագծերում ծառայել։ Ցանկությունն իրականություն դարձավ 2019-ին, մեկնեց Մատաղիս և տարի ու կես հարաբերական խաղաղության ու թշնամու գրեթե մշտական կրակահերթի պայմաններում ծառայեց ու դիրք պահեց։ Սկզբից խստությունը, որ շատ էր, լարվածությունը շատ էր, դե ուսումնական փուլը անցնելուց մտածում էինք դժվարա, բայց հետո արդեն, որ եկավ իրոք են հերթը, որ դիրք բարձանանք, սահման պահենք, զգում է իրեն, որ իրոք է խստությունը նրա համար էր, որ դու դիրք պահելուց, խրամատում գտնվելուց քո վրա ուժը գտնես են, որ իմանաս քո վրա ինչքան մեծ հարց է դրված։ Այդ պատասխանատվությունն ու պարտքի զգացումը կրկնապատկվեց, երբ սկսվեց պատերազմը։ Սեպտեմբերի 27-ին թշնամին իր առաջին ծանր հարվածն ուղեց հենց Մատաղիսի ուղությամբ։ 7-ին տենց 20 էր պակաս, 15 էր պակաս ու սկսեց հրետանին աշխատել հենց մեր վրա։ Ու տենց միանգամից տագնապարապանը բարձրացանք դիրքեր, սկսեցինք մեր դեմ ու դրած խնդիրը ճիշտ կատարել։ Վրեժը ծանր զինատեսակներով մարտի մեջ է մտել թուրք-ադրբեջանական զորքերի դեմ, կռվել է արիաբար, ոչ մի վարկյան չի լքել դիրքն ու մարտական ընկերներին։ Չես նայում այդ ընթացքում, այդ բան չես հասկանում, չես գիտակցում վախ ինչ, չգիտեմ, հետ չես նայում,
ու որ նայում ես քո ընկերները ոնց են պայքարում, ոնց են անում այդ գործողությունները, անկախ քեզանից դու չգիտակցես, չիմանաս մի բանի ձև, այդ բան կարա սովորել։ Պատմում է, որ կրվի առաջին օրերից դրությունը մատաղիսում ծանր էր։ Դիրքային համար մարտերից հետո Թալիշն անցել էր թշնամուն, իսկ վրեժն ու զինակիցները շարունակում էին մնալ իրենց բնակցում եւ կրվել եւ առաջ շարժվելով եւ հետ քաշվելով։ Կարելի ասել ժամանակ առ մենք դիրքերը թողել էինք, բայց դաշտի մեջ ճանապարհի մեջ կռիվ էինք անում։ Ժամերի ընթացքում վիճակի վատթարացման պատճառով վրեժն ու ընկերները հրաման են ստանում բարձունքից դուրս բերել թշնամու օղակում հայտնված մեր ստորաբաժանումը։ Թեև տղաներին հաջողվում է փրկել տասնյակից ավելի կյանքեր, բայց իրենք են ընկնում գրադի հարվածի տակ, որտեղ զոհվում է զինվորներից մեկը, իսկ վրեժն ու մյուս ընկերը ծանր վիրավորվում են։ Չգիտեմ, այդ պահին մի ընկերոջս ձայնն էր ականջներից մեջ, որ հայր մերը բարձր գոռալով ասում էր. Դες մի պահ ոնց որ միջև այդ ծուխը մաքրվեր, բոլորս բարձր ձենով հայր մերը ասեցին, ավարտեցին։ Զենքը հենեցի, զգացի, որ չեմ կարում, աջ ոտիս վրա հելակ այնես, ձախ ոտիս թուլացել է։ Մի ընկերոջս քաշեցի ուսիս, բա թող ինձ, դու գնա փրկվի, վազի փրկվի, ասի հնարավոր չի, իրար հետ են կեթալու, ու տենց իրար հետ ոնց որ քարշ գալով մի կերպ գնացինք, հասանք դիրք։ Հոկտեմբերի 2-ին մատաղիսը պաշտպանել այլևս հնարավոր չէր։ Զորքը նահանջի հրաման է ստանում, դիրքապահները լքում են մարտական բնակիցը, բայց ճանապարհին դարձյալ հայտնվում են հարվածների տակ, եւ վրեժն այս անգամ ծայրահեղ ծանր վիրավորում է ստանում։ Ճանապարհին արդեն ընկանք շրջափակման մեջ, հիշում եմ այն պահը, որ կրակում էին մեր վրա, ուժեղ կրակոցներ էր գալի, ու զենքի կրակոց, ոչ թե հրետանու, կրակոցներ էր գալի, հիշում եմ, որ մի բան մեքենան կանգնեց, մեր հրամանատարը վազելով գնաց ու գոռացին, որ հրամանատարի մեջքից խփեցին, դից խառնումանք իրար, ամեն մեկս ինչքան հնարավոր էր արագ զենքերը վերցեց, բայց դա չհասցրինք, որտեղ արդեն պայթեցին ավտ։ Հրաշքով փրկվելուց եւ արդեն հիվանդանոցում գիտակցության գալուց հետո խոսելու, տեսնելու եւ շարժվելու կարողությունից զրկված զինվորը անընդմեջ դարձյալ մտքով առաջնագծում է եղել ընկերների եւ հրամանատարների կողքին։ Դա ամենադաժան հետ էր, որ չէի կարում գոռը ասել, ես ուր եմ, տղեք ուր են, Տիկոն ուրա, Վանը ուրա, Թաթուլ ուրա, իրանց էի, անընդհատ իրանց էի ուզում կանչի, անընդհատ ես իմ մտքերով էի կռվում, իրոք ափսոսալուն հետ էր, որ այդ ընթացքում ես չէի կարում իրանց հետ լինել։ Այնքան բան սովորես։ Պատրոն լցի սովորացրել եմ, մնումակ հրակել է սովորացրել։ Վրեժի համար հոկտեմբերի 2-ն իր նոր կյանքի սկիզբն է։ Ամենադաժան օրերին, երբ զինվորի մեջ մարել էր ապրելու ցանկությունը, ճակատագրական պահին կյանքի հույսն ու ապագայի հանդեպ հավատը մարմնավորում է ընկերուհին։ Հենց առաջի անգամ, որ եկավ ձեռս բռնեց, չգիտեմ, դա ուրիշ իրավիճակ էր այդ պահին։ Ամենահետաքրքիրն էր, որ միջև գնալուս, բանա գնալուս մի քանի օր առաջ ես իրան ասել էի, որ ինչ էլ լինի, ինչ իրավիճակում էլ լինի կգամ, որ անիմացիա մի քիշել էր ասում։ Մերսի, որ դու ասացիր ու արեցիր։ Հպարտեմ, որ այսօր իր կողքին եմ, ու այս ամեն ինչի միջով երկուսով անցնում ենք։ Այս դժվարությունները երկուսով ենք հաղթահարել ու այդպես էլ շարունակելու ենք մինչև վերջ։ Աչքի լույսի ձրկված վրեժի համար աչքի լույսն այսօր Քրիստինեն է դարձել։ Զույգի սիրո պատմությունը նախքան պատերազմն է սկսվել, բազում փորձություններ հաղթահարել, իսկ կրվից հետո այն ավելի ամրացել ու օրինականացել է։ Վրեժի հիվանդանոցից դուրս գալուն պես Քրիստինեին ամուսնության առաջարկ է արել, և ինչպես ինքն է ասում, դա իր կյանքի ամենաբարդ մարտական խնդիրն էր։ Ամուսնությունը ընդհանրապես պլանավորած չէր, ու ոնց որ շատ չարություններ են կարել, ես քիսային փախցրեցի, ու հետո մեր ուզածը սաղ եղավ ու հարսանիք։ Ամեն օր կողքն էի, դասից վերջացնում էի, վազում էի իրանց տուն, բայց մեկ այդ հերիք չէր իր համար, որոշեց, որ պետք է փախնենք։ Շատ կամար մտածեցի, որ քիչ չարչարվես էլ։ Երիտասարդ ձույքն այսօր միասին է հաղթահարում բոլոր դժվարությունները։ Քրիստինեն վրեժին օգնում է նաև աշխատանքի հարցում։ Մտադրվել են իրենց փոքրիկ բիզնեսը ստեղծել, կահույքագործությամբ զբաղվել։ Այս փոքրիկ սեղանն էլ վրեժի առաջին աշխատանքն է։ Մտահոգացում եմ նա, ընդհանուր գծագիրը, ոնց որ ես ինժեներն եմ, ես սաղացում եմ, ինքը ուղղակի չափել է տենց, որ նայ օրինակ 30 սանտիմ, 40 սանտիմ, էմիցիոն երկարություն, ու կտրել են, ցույց եմ տվել, ոնց պիտի կտրի, լոգիկով,
ծակը ձգելն է արդեն ամենահեշտն է ես համար։ Կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ ստացած վրեժի ապրելն այսօր հրաշք է անգամ բժիշկների համար։ Սակայն զինվորը ոչ միայն ապրեց, այլև վերադարձավ բնականոն կյանք և ոչ մի վայրկյան չի զղջում հայրենիքին իր աննացորդ նվիրումի ու պայքարի համար։ Մեր Հայաստանն է, մեր հողն է, մեր ջուրն է, մեր ամեն ինչն է։ Հաստատ ամեն պարագայում ինձ թվում է ոչ մենակի մոտ է տենց, բոլորն էլ ամեն պարագայում ինչ հանգամանքում է լինի, եթե հարցը լինի այն կետի վրա, որ պիտի պահենք, սա ասը կպահենք։ Պատրիազմի երիտասարդ վետերանն իր բաժին կռիվն արդեն մղել է, իսկ այսօր նա դարձել է պայքարի օրինակ մյուսների համար, որ եթե կա համար ձգտում և կամքի ուժ, ապա պետք է ապրել, սիրել ու պայքարել երջանկության համար։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Մեր օրի անմահ հերոսների փաղանգից է նաև փոխգնդապետ Հովհաննես Գզողյանը։ Նվիրյալ սպա, որն Արցախյան վերջին պատերազմում կռվել է քաջաբար հանուն հայրենիքի չխնայելով կյանքը։ Ապրիլյան քարորիա պատերազմի և հուլիսյան մարտերի ժամանակ փոխգնդապետ Գզողյանը կրկին առաջամարտիկների շարքում էր զինվորների կողքին առաջնագծում։ Ընկերները, հրամանատարները պատմում են, որ Հովհաննես Գզողյանը մարտական խնդիր կատարելիս մշտապես առաջնորդվում էր մեկ սկզբունքով, որտեղ զորքս, այնտեղ էլ ես։ Այս գաղափարով էլ փոխգնդապետը հերոսաբար մարտնչեց ու զոհվեց Մատաղեսի ուղությամբ ընթացող թեժ մարտերում իր զինվորի կողքին։ Ծառայությունը իր համար աշխատանք չէր։ Ծառայությունը իր ապրելակերպներ, իր կենսակերպներ։ Այսպես է ներկայացնում Լիլիթ Հովանիսյանն ամուսնուն փոխգնդապետ Հովհաննես Գզողյանին։ Հովհաննեսը շուրջ 20 տարի ծառայել է հայկական բանակում։ Առաջին ռազմական հմտությունները ձեռք է բերել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրետանու ֆակուլտետում, իսկ մարտական ուղին սկսել Արցախի պաշտպանության բանակում։ 9 տարի ծառայել է ջրականում։ Մենք գիտենք ինչպեսի ծառայություն այնտեղ եղել, առանձնահատկությունները իհարկե հաշվի առնելով, եւ չի տրտընջացել։ Վերապահորեն ինքը իրան նվիրաբերել է մեր հայրենիքի պաշտպանությանը։ Փոխգնդապետին երբևէ բնորոշ չէր տրտընջալը կամ ծառայության դժվարություններից բողոքելը, նշում են գործընկերները։ Նա անմնացորդ էր նվիրվել իր մասնագիտությանն ու հայրենիքի պաշտպանի առաքելությանը։ Շուտ էր ներկայանում ծառայության բոլորից, նույնիսկ երբեմն ինձանից, և ուշեր վերադառնում իր անձնական օջախը։ Շատ յուրահատուկ բնավորություն ունի, շատ ազնիվ էր և կոլեկտիվ ստեղծելու միակ ջատագողներից էր ինքը։ Սա իր առանձնահատուկ բնավորությունն է։ Իսկ որպես սպայի հրամանատարի ռազմական արվեստին ինքը տիրապետում էր իր մասնագիտությանը, ու ինքը անձնապես էր կազմակերպում իրականացնում բոլոր միջոցառումները։ Փոխգնդապետ Գզողյանը հայտնի էր իր աշխատասիրությամբ, ենթակա անձնակազմի նկատմամբ անսահման հոգատարությամբ։ Ինքը հոգնել չուներ, այսպես ասած։ Ինքը միշտ մտածում էր մարտական խնդրի կատարման, իր համար առաջնահերթություն դա մարտական խնդրի կատարումն է, անձնակազմի ուսուցումն է։ Մարտական խնդիրները սպան գերազանց կատարում է բոլոր այն զորամասերում, ուր գործողվում էր՝ Տավուշ, Գեղարքունիք, Կոտայք, հետո նորից Գեղարքունիք։ Այս ընթացքում մասնակցում է նաև ապրիլյան քարորիա պատերազմին, իսկ 2017-ին մեկնում ուսման Ռուսաստան։ Խառնվածքով հանգիստ բնավորությամբ, հավասարակշռված, խորը դատող, երբեք չշտապող։ Այսպես է բնութագրում գնդապետ Ղարագյոզյանը փոխգնդապետ Գզողյանին, նրանք միասին 2 տարի ուսանել են Հրետանային ռազմական ակադեմիայում։ 2 տարին ոչ միայն մեր խմբի ավակն է եղել, այլ նաև ավակություն է կատարել ուսուցանվող կուրսանտներին։ Բոլոր խնդիրներով խորամուխ է եղել, բոլոր խնդիրներով աջակցել է թե կուրսանտներին, թե սպաներին։ Մագիստրական աշխատությունը պաշտպանել է Միխայլովսկու հիմնական հոսքի հետ, որտեղ արժանացել է բարձր գնահատականի, հիացմունքի, և իր աշխատությունը փոխանցվել է 4-րդ տարի որպես դոկտորական աշխատանք։ Ակադեմիան ոսկե մեդալով ավարտելուց հետո Հովհաննեսը վերադառնում է հայրենիք և իր ձեռք բերած գիտելիքներով ու հմտություններով ձեռնամուխ լինում բանակաշինության զարգացմանը։ Փոխգնդապետը 2019-ին նոր պաշտոնի է նշանակվում Տավուշի մարզի զորամասերից մեկում և դարձյալ ջանք ու եռան չի խնայում իր առաքելությունը լավագույնս կատարելու համար։ Այդ ընթացքում, այդ 2019 թվականի ցեսկում բավականին մեծ հաջողությունների հասանք հրետանու մասով, որովհետև իր տված գիտելիքներն ու ճանասիրությունը ավելի շատ մեծ
արժեք էր դա մեր համար, ինքը շահագրգռված ծառայության առումով, որպեսզի ամեն ինչ պետք աներ իր ամոթ գերազանց, ոչ թե լավ, բավարար, այլ պետք աներ գերազան։ Ասում էր, եթե զինվոր է զգա, որ իր կողքի սպան իր նկատմամբ անտարբեր է, ինքն էլ է անտարբեր լինելու։ Զինվորը նայում է սպային, եթե սպան դրսևորում է խիզախություն, ուրեմն ինքն էլ է խիզախ լինելու։ Եթե սպան չի կոտրվում, ուրեմն զինվորն էլ չի կոտրվելու, ասում էր առաջի օրինակը սպան պիտի լինի։ Հենց այդ սկզբունքով էլ փոխգնդապետը գործեց 44 օրյա պատերազմում, իր խիզախությունը, աննացոր նվիրվածությունն ու հայրենասիրությունը ցուցաբերեց հատկապես այդ օրերին։ Իմ հետ կապի դուրս եկավ փոխգնդապետ Գզողյանը, ասեց, որ գնում եմ անձնակազմի հետ, ես նույնպես իրեն ասեցի, որ քո խնդիրը ստեղ է, ասեց, ոչ, կներես ներառողության, ես պետք է իմ անձնակազմս հետ գնամ։ Ասեց, չեմ կարող քեզ հաջողանեմ, ստեսուն ասեմ, լավ մնացեք, ամեն ինչ լավ անելու, ես ոնց ասում եմ, որ պետք է հաղթեմ, պետք է հաղթեմ։ Ամբողջ ծառայության ընթացքում ինքը միշտ էլ պատրաստ էր եւ ինքը դրա մասին մտածում էր, որ ինքը իր ունակությունները, իր կարողությունները, ամբողջ զինվորական իր այդ գիտելիքները ինքը պետք է մի օր անպայման կիրառի ռազմիդաշտում։ Մինչ ռազմաճակատ մեկնելը փոխգնդապետ Գզողյանը տուն է շտապում ընտանիքին հրաժեշտ տալու։ Ասեցի, ուր ա գնում զորքը, ասեց Արցախ։ Ասեցի, բա դու, ասեց, դե որտեղ զորքս ընտեղել ես։ Ասեցի, բա մենք, ասեց, դու կապահով վայրում եք, իմ երեխեքն են Մահվանբերան գնում։ Համուսնական մատանին հանեց մատից, ավտոյի մեքենայի բալանիները, մեկ էլ իր աշխատավարձի քարտը, որ փաստաթղթերի հետ էր, ու դուրս եկավ, ասում եմ, դրա համար է իր տուն եկել։ Ասում եմ, չէ եկել էի, որ ասեի, ես անպայման հետ եմ գալու։ Սակայն փոխգնդապետ Գզողյանն այդպես էլ չվերադարձավ։ Հոկտեմբերի 2-ին Մատաղիսում հմուտ զինվորականն իր անձնակազմով շրջափակման մեջ է ընկնում, թեժ մարտի բռնվում թշնամու հետ և մարտնչում միջև վերջին շունչն ու ընկնում իսկական հերոսի մահով։ Փոխգնդապետ Գզողյանն իր անբասիր ծառայության համար բազմիցս է արժանացել մեդալների ու պատվոգրերի, իսկ հետ մահու պարգևատրվել երկրորդ աստիճանի մարտական խաչ շքանշանով։ Չկա մի օր իր զոհվելուց հետո մենք ամեն օր վարչությունում իր անունը շեշտում ենք, հիշում ենք, ու պարտադիր պայման է դարել դա մեզ համար, որտեղ ինքը պարտավորեցնող էր, որտեղ մենք իսկապես իր նկատմամբ ունենք պարտք, իր և իր ընտանիքի։ Շատ մեծ հպարտություն եմ զգում, որ իր կինն եմ եղել, իր սերունդների շարունակողն եմ եղել, ես հույսով եմ, որ իր երեխաները ևս կժառանգեն իր բնավորության ուժեղ գծերը, լավագույն ընկեր, լավագույն ամուսին, լավագույն հայր։ Լիան ու Լևոնն են փոխգնդապետի զավակները։ Լևոնը հորզողվելուց հետո միայն զինվորականի խաղալիքներով է խաղում, իսկ երբ հարցնում ես, ինչ ես դառնալու, պատասխանում է. Փոխգնդապետի կինը համոզված է, ամուսնու և նրա նման հազարավոր հերոսների անձնվեր հայրենասիրությունն ու բանակին անմնացոր նվիրվածությունը եկող սերունդներն անպայման շարունակելու են և նոր հաղթանակներ բերելու հայոց աշխարին։ Ես հույսով եմ, որ իմ որդին ծառայելու է այն բանակում, որ իր պապան երազում էր։ Զարուհի Ռշտունի, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ Հայրենիքի նվիրյալների շարքն անվերջանալի է, նրանցից յուրաքանչյուրի հայրենասիրության բանաձևն ու գործած սխրանքները բացառիկ են ու պատմությունները ինչ-որ չափով նման, բայց իրարից տարբերվող ու տպավորող։ Հայրենիքն ամենաբարձր արժեք համարող Լևոն Ավետիսյանի պատմությունը նույնպես ազդեցիկ է առաջին իսկ վայրկյանից, 44 օրյա պատերազմի նախորեին մայոր Ավետիսյանի հարսանիքն էր, նա ընդհատել է արձակուրդը և հրամանատար Վահագն Ասատրյանի հետ մեկնել ռազմաճակատ ու անմահացել։ Լևոնի նորաստեղծ ընտանիքն է, ավելի ստույգ ընտանիքի առաջին ամուսնական պարը, ցավոք, սակայն նաև վերջինը։ Հարսանիքն ու ուրախությունն այս ընտանիքում ավարտվեցին օրը փոխվելուն պես։ Ժամեր անց պատերազմի աղմուկը անհետացրեց ճպիտները, խլացրեց մյուս ձայները։ Այդ
հասարակական բանակի հատուկ ջոկատային է երազանքի պսակադրությունից նույնիսկ շափատ չանցած, կարճատև հանգիստն ընդհատելով զորամաս ներկայացավ ու մեկնող խմբի առաջին շարքում կանգնեց։ Ասեց, մամ, զանգել եմ, ասեմ, մաշիս լավ կպահես, միջև կամ։ Եվ այդ պահին Ավետիսյանների ժպիտն անհետացավ, հետախույզ մայոր Ավետիսյանը հրամանատար գնդապետ Ասատրյանի հետ Արցախ մեկնեց, Լևոնն ընտրյալ էր, որովհետև Արցախը, հատկապես հարավային շրջանը, մետր առ մետր գիտեր։ Սանների պես Լևոնը իմացել է տարածքները, Հադրութ Ջաբրայել տարածքը Լևոնը անգիրա իմաց է, որովհետև սկզբում եղել է Հադրութում խորքային հետախույզ, որը ես հետո եմ իմացել։ Գիտելիքն ու փորձը պատահական չէին կուտակվել։ Լևոնը Հադրութի ջրականի առաջնագծում երկար էր ծառայել ու սահման պահել։ Այս պատերազմում Լևոնը գնում էր հակառակորդին ընդառաջ, գործում այնպես, ինչպես հատուկ է միայն էլիտար զորքին։ Հակառակորդի մասին տեղեկություններ փոխանցել, կոորդինատներ փոխանցել, թե հրետանային ստորաբաժանումներին, թե հրաձգային ստորաբաժանումներին։ Թեր օրերին ու թեր մարտերի ընթացքում մայոր Ավետիսյանը հրամանատարից չէր հեռանում։ Միասին էին կազմակերպում մարտական գործողությունները, հետախուզական ելումուտը։ Օգնելա հրամանատարին, օգնելա բոլոր ստորաբաժանումներին ցանկացած խնդրի կատարման։ Իր հմտությունն ու տեղանքը օգտագործելով պատճառել է հակառակորդին կորուստներ։ Իրակրակի օրդումը արե, հրետանի կառավարումը արե, գործողությունները արե, ոչինչ ասել է հակառակորդի կենթանի ուժը։ Եվ նույնիսկ դժողքի միջով անցնելիս, երբ հարձակումներն ու գրոհայինների խմբերն անհաշվելի էին եւ գերազանցող քանակով եւ կիրառած միջոցներով, Լևոնը հույսը չէր կորցնում, հաղթանակից բացի այլ բանի մասին չէր մտածում։ Միշտ ասում էր, հաղթելու ենք ու հաղթելու ենք միշտ առաջ։ Հաղթելու ենք։ Սա ուղերձ էր սիրելիին ու համայն հայությանը, որ վերադառնալու է միայն խաղաղություն պարտադրողի դափնիներով։ Ընտանիքն այդ օրերին Լևոնի ձայնը մի քանի վարկյան էր լսում։ Հետախույզին ու սպային վայել բարերն էին միշտ կրկնվում։ Լավ է, կռվում է։ Ամսի 12-ի առավոտյան էլ զանգե բոլորիս։ Մամ, շատ լավ ենք, այս երկորը արդեն գալու ենք, ամեն ինչ շատ լավ է։ Երբեք չի տրտընջացե, երբեք մենք չենք իմացե, թե ինչ դժվարությունների մեջով անցնում, ինքը ինչքան դժվարություններ են հաղթահարում։ Զանգից ժամեր անց դեռ չմտնած Սարիշենի մատույցներում հակառակորդի անօթաչուի հարվածը խլում է հայ գնդապետի, փոխգնդապետի ու մայորի կյանքը։ Երեք հետախույզներ՝ անպարտելի Վահագներն ու Արյուց Լևոնը, որ երթվել էր իր զինակիցների կողքին լինել մինչև վերջին շունչը։ Ինքը եղել է այն բացառիկ զինվորականներից մեկը, որ պատրաստ է ելել կատարի ցանկացած խնդրի ցանկացած ժամանակ ցանկացած տեղում։ Ցանկացած դժվար պայմաններում միշտ ելք է գտել, կարող ասել է հմուտ ղեկավարի խմբերը, վաշտը, հետախուզական։ Այսպիսի սպաները պատահական չեն դառնում զինվորական և պատահաբար չեն համարվում լավագույնը։ Պատմությունը սկսվում է առաջին արցախյան հերոսամարտից։ Լևոնը դեռ փոքրուց տեսել է մեր տան մեջ զինվորական համազգեստը, որովհետև ամուսինս Արցախյան առաջի պատերազմի մասնակից է եղել, երկրորդ խմբի հաշմանդամ։ Շատը նպաստեց նրան, որ Լևոնն էլ ձգտեց։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն այնքան վաղուց էր կյանքի նպատակ դարձել, որ Լևոնը միջնակարգ դպրոցում սովորեց մինչև 8-րդ դասարան, որից հետո շտապեց ռազմամարզական վարժարան զինպատրաստություն ստանալու, այստեղից էլ անմիջապես ռազմական համալսարան։ Ամեն հարցով Լևոնս աչքի անգե, երևացող տղա էր շատ։ Իրան նշանակեցին սերժանտ, շատ լավ սովորել է Վազգեն Սարգսյանում։ Լևոնը ռազմական գիտելիքը սերտեց բարձր առաջադիմությամբ ու այստեղ էլ մասնագիտացումն ընտրեց, միանշանակ հատուկ նշանակության զորքեր։ Ինքը միշտ թաքցրել է իր աշխատանքը, մենք երբեք չենք իմացել, թե ինքը Արցախում անցել է ծառայության ու չենք իմացել։ Լևոնը սպայական ծառայությունը սկսեց սիրելի Արցախից, պաշտպանության բանակի հարավային շրջաններն իրենց խմբին էին վստահել և համոզվել, երիտասարդը գլուխ է հանում այս բարդ ու պատասխանատու գործից։ Թանգացած իրավիճակում ինքը կարմ էր կողմնորոշվեր, հենց այդ կողմնորոշվելու այդ ընդունակությունն էր, ես որ հասկանում եմ ինչ բան էլ է, խուճապի չէր մատնում, սառն էր դադում, արմեր ճիշտ կողմնորոշվել, դա երևի հետո կստությունն էլ հաշվեն առավել, ինքը ձիք հրամանակատղայա։
Երիտասարդ ու բանիմաց հետախույզը դարձավ լավագույնն ու անփոխարինելին մեկ պարզ պատճառով. Նա օրեր ու ամիսներ լուսացրեց սահմանին, նույնիսկ գիշերով ճանաչեց ամբողջ շրջանն ու պաշտպանելու արդյունավետ մեթոդները։ Լևոնը գրեթե միշտ դիրքերում էր, բայց թե ինչպես էր հայտնվում ու անհետանում հենակետերից, որևէ մեկն այդպես էլ չէր նկատում։ Ասում եմ, գալիս է, տեն մենք մեքենան, մեկ էլ չենք հասկանում, թե ոնց հայտնվեց մեր կողքը, թե ոչ մենք էլ չենք տեսնք, ոնց է մտնում դիրք։ Վտանգավոր տեղերում աշխատելիս նա պարտադիր գնում էր առջևից, հոգ էր տանում իր ենթակաների, իր զինվորների համար ու նրանց համար պատրաստ էր ամեն ինչի, որի արդյունքում նույն հետախուզական վաշտը գործողություններին մասնակցել է հենց Լևոնի սովորցրած մարտավարությամբ։ Այս ամենն արդեն հուշում է, թե ինչպես է իրեն դրսևորել Լևոնը սահմանային լարումների պահերին, առաջին անգամ փայլում է 2016-ին։ Անձամբ փորձ ուներ հետախուզական խմբերի հետ մասնակցել է գործողության, մինչև քառորյա պատերազմն էլ, նույնիսկ մինչև ապրիլյան պատերազմը, անձամբ ղեկավարել է խումբ, նույնիսկ հակառակորդի թիկունքում աշխատել։ Ավելի շատ անհանգիստ վիճակում եղել ենք քառորյա պատերազմից հետո, երբ որ իմացանք ինքը շատ դաժան մարտեր են վարել։ Ապրիլյան քառորյա պատերազմում կատարած բացառիկ սխրանքի ու դիրքերի ազատագրման հատուկ գործողությունների համար Լևոնն արժանացավ արիության մեդալին՝ պաշտոնի կտրուկ առաջխաղացման։ Մինչև ջրական տեղափոխվելը ես շատ եմ լսել իրա մասին ու իրա կատարած գործողությունների մասին, ու հետո որ տեղափոխվել է եկել է ջրական, ընդեւ որ արդեն շփվելուց շատ բաներ ինքն էր պատմում ու շատը փորձից էր ասում այդ գործողությունների ժամանակ ոնց պետք է անես, ինչ պետք է անես։ Ավետիսյանի ներդրումը հենց այդ զորամասը հետախուզության զարգացման եւ անձնակազմի ֆիզիկական եւ մասնագիտական պատրաստության ունակությունների բարձրացման ուղղված անհամեմատելի է։ Նրան ներդրումն է բերել նրան, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմի ընթացքում այդ ստորաբաժանումները կարողացել են կատարել իրենց խնդիրը եւ մարտնչել են պաշտպանական շրջանի տարբեր հատվածներում գերակշռող հակառակորդի հետ։ Խոսքը ջրականի զորամասի հետախուզության պետի զբաղեցրած շրջանի մասին է, սակայն Լևոն Ավետիսյանին այսպես իր բոլոր տեղամասերում են նկարագրում։ Լևոնը մարդ լեգենդ էր, որ կարողանում էր ճակատագրական պահերին բոլորին իր շուրջը հավաքել։ Նա կարողանում էր համախմբել իր կողքը բոլորին, թե ենթականերին, թե համածառայակիցներին, թե այլ զորատեսակների հրամանատարական կազմին։ Կազմակերպում էր փոխգործողություն։ Ցանկացած առաջադրանք ստանալու ժամանակ միշտ ասում էր՝ նշեք օրը, ստուգման ժամանակը, ամեն ինչ կլինի պատրաստ։ Եվ այդպես էլ լինում էր։ Այդպես էլ լինում էր, հիախոսքի տերն էր։ Սրանք բացառիկ կադրեր են Մայոր Ավետիսյանի ծառայողական կյանքից, և այս արխիվային տեսագրություններում Լևոնը խոսում էր իր տղաների հետ մարտնչելու ու հանուն զինակիցների ու հայրենի հողի անմահանալու մասին։ Այդ տղերքի հետ կարելի է մեռնելու էր գնացած առանց մտածելու։ Լևոնը մենակել է։ Առանց մտածելու կարաս է սաղ տղերքի հետ կռի վետաս, վստահն ես, եթե շունչը թե փչես վերջի, քեզ տուն են հասցնում։ Եվ գնաց Մայոր Ավետիսյանն իր երթումն ու սպայի պատիվը պահեց զենքը ձեռքին ու հաղթեց։ Լևոնը հաղթեց, և միայն եռաբլուրում նրա շիրիմին խոնարհվող զինվորներն ու սպաներն են բացում որոշ փակագծեր, թե ինչպիսի հերոս էր հետախույզ հրամանատարը։ Երբ որ ես այցելում եմ եռաբլուր, հնարավոր չի, որ չգան Լևոնի թե զինակից ընկերները, թե իր ծառայող երեխաները ժամկետային ու չպատմեն իմ Լևոնիս կատարած սխրանքների մասին, որ ինչքան մարդկանց ինքը օգնել է դուրս են բերել շրջափակումից, ընչեր է արել, իրանց հրամանատարներից մեկն ասեց, ես իմ զինվորների հետ փրկվել եմ Լևոնի սովորացրած հնարքով։ Այդուհանդերձ պատմությունները հատվածական են և գուցե լիարժեք հայտնի ու հրապարակային դառնան տարիներ ու տասնամյակներ անց, որովհետև Լևոնը հասարակ առաջադրանքներ չի կատարել։ Ուղղակի ժամանակ, որ գախտազերծեն գախտնի բաժինը հարասները, նորը ժողովուրդը կիմանա ինքը ով է եղել, ինչ է արել։ Հիմա սա ախտն է սկսկտուր խոսակցությունը սա։
Ճիշտ է, կորուսները լմա, ընկճվում ես, բայց պետք է չկորցնես քեզ, պետք է չխառնվես, հա, կորուսները կար մեր լավ ընկերները, մեր կոլեգաները, մեր եղբայրները զոհվեցին, սուքը ցավը, հա, մենք ցավը մենք մի քոքու խորքում, հետո ցույց ենք տալի մեր շնորհքը, մեր հարգանքը, մեր ընկերներին, իրանց ընտանիքներին, ամեն ձևի։ Լևոնի ծնողների նպատակն է, որ հերոսին ճանաչեն սերունդները, իմանան ավակ ընկերոջ սխրանքների ու նվիրումի մասին, բարձր գնահատեն Մայոր Ավետիսյանի անձնազոհությունն ու ստանձնեն նրա անավարտ գործն ու առաքելությունը։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։